Բարի երեկո, Արցախի հանրային հեռուստատեսության եթերում ներկապնակի հերթական թողարկումն է։ Ուրախ ենք կրկին ձեզ ողջունել հենց ապրիլի 1-ին, որովհետև հաճելի է, երբ մեր հանդիպումը կայանում է երգիծանքի և հումորի միջազգային օրը։ Պիտի խնդանք առանց քենկամվող, ատելություն կամ նախանց խառնելու մեր ծիծաղին մեջ, որովհետև ծիծաղը Սուրբ Աստվածային է, ասել է գրող երգիծաբան Երվան Դոտյանը։ Ասում են երկրի վրա գոյություն ունեն աստվածային երեք դրսևորումներ՝ բնություն, սեր և հումորի զգացում։ Բնությունն օգնում է ապրել, սերն օգնում է գոյատևել, իսկ հումորի զգացումը վերապրել։ Բոլոր ժամանակներում էլ հումորն ու երգիծանքը եղել են զորեղ միջոց առօրյա կենցաղային հոգսերի հաղթահարման կամ գոնե մեղմացման համար։ Կա հին մարակը և խոտի դեզը, կալատեղն էլ կա, բայց չկա եզը։ Եզը ինչ աներ, անցել է դարը, դե եզը էլի գլուխը քարը։ Տրակտորի տված բարի կծով է, ատոմի դարում ես պահողնով է։ Արուրի բախտը բերեց այս անգամ, եկան քաղաքից տարան թանգարան։ Էքսպոնատ է արորը ասին, պիտի իմանա աշխարհն այդ մասին։ Բա եզն հարցրին, ինչ անի անգործ, եզան համար էլ կա սպանդանոց։ Եզը խեղճ եզ էր, դե ում բողոք էր, վճիրը ամբեք ու անողոք էր, տարան մորթելու ու չբառաչեց, տարան քերթելու ու չհառաչեց։ Ականջու մարտի շրշուն շորորն էր, հոգում մաչկալի հո հորովելն էր, հերվում մարակն էր ու խոտի դեզը, և ոչ ոք չասաց, ափսոս է եզը։ Այսօրվա մեր ներկապնակը նվիրում ենք բանաստեղծ, արձակագիր, երգիծաբան, պարզապես զարմանալի մի մարդու Վազգենովյանին։ Ժամանակին մի խմբագրությունից խնդրել էին Վազգենովյանի ինքնակենսագրությունը, նստել, հումորով գրել էր այն և ուղարկել։ Մի քանի օր հետո զանգեցին, թե այսինչ է կարել, մեր ողջ կոլեկտիվը շարունակ կարդում է ձեր ինքնակենսագրությունն ու քրքջում։ Ծնվել եմ 1932-ի հունվարի 6-ին թե 7-ին, լավ չեմ հիշում։ Հայրս ուզում էր անունս կոմունա դնել, մայրս կոլխոս, հորեղբայրս Արքիմեդ։ Տատս գտավ, որ ամենալավ անունը Հայրոպլանն է։ Քեռիս կանգնեց Նաբուկոդոնոսորի վրա, մորաքույրս Բեթովենի, հորաքույրս Պլատֆորմի, քեռակինս Հովանես Թումանյանի։ Իսկ ինչու Նաբուպսոր, Բեթովեն կամ Թումանյան, ձայն խնդրեց Քավոր Սահակը։ Աշխարհի ամենալավ անունը Պորտ Արտուրն է, եթե Պորտ Արտուրին դեմ եք, Խերսոն դնենք, աշխարհում Խերսոնից լավ քաղաք չկա։ Այստեղ հայրս խիստ նեղացավ, ինչ Պորտ Արտուր, ինչ Խերսոն, ախր սա հո քաղաք չի, երեխա է։ Ու այսպես ուղիղ երկու շաբաթ ես անուն չունեի։ Եվ քանի որ ինձ ձայն չէր հասնում, ոչ ոք չհարցրեց կամքս, անունս դրեցին Վազգեն։ Ես մեր գյուղի առաջին Վազգենն էի։ Հետագայում շատ Վազգեններ ծնվեցին և բոլորն էլ այնքան նման էին իրար, որ ծնողները մեկը մյուսի զանազանելու համար սկզբում տոտիկներից թել կապեցին, այնուհետև սկսեցին համարակալել Վազգեն առաջին, Վազգեն երկրորդ, Վազգեն երրորդ։ Ես Վազգեն առաջինն էի, խնդրում եմ ուրիշ բան չկարծեք, մեր գյուղի մասշտաբով էի առաջին։ Ոչ միայն մեր թաղի, այլև մեր գյուղի ամենադիպուկ նշանառուն էի, որտեղ մի պուլիկ ու կարաս էի տեսնում, իսկույն ջարդում էի։ Գյուղում որքան կաղ ու կույր կատուներ կային, դրանց հեղինակը ևս ես էի։ Այդ գործում այնքան առաջադիմեցի, որ հայրս ինձ փակեց գոմում, հոպարապ չէի կարող նստել, մեր կովի ավանակի ու հորթի պոչը տակից խուզեցի, գտա, որ այծի միրուքը նույնպես ավելորդ է, դա էլ խուզեցի։ Հայրս տեսա, որ այդ գործում շատ եմ առաջադիմում, ինձ տեղափոխեց նկուղ, որտեղ խուզելու կամ ջարդելու ոչ մի բան չկար։ Դպրոցում քիմիայից, հանրահաշվից ու երկրաչափությունից կանոնավոր կերպով երկուներ էի ստանում։ Մի անգամ մեր դիրեկտորն ուղղակի հայտարարեց. «Պատկերացնում եք, նույնիսկ Օհանջանյան ազգանունն ազդում է ներվերիս»։ Որպեսզի խնայեմ մեր դիրեկտորի ներվերը, ես իսկույն փոխեցի ազգանունս և մի քանի օրից հետո թերթում տպագրվեց առաջին ֆելիետոնս Օվյան ստորագրությամբ։ Իսկ ֆելիետոնիս հերոսը Լամարտ դուրս եկավ, սեղմեց ձեռքս ու ասաց. «Փառք Աստծո, վերջապես գտնվեց մեկը, որ ինձ մարդամեջ դուրս բերեց»։
Ովյանը վառ անհատականություն էր մեր գրական անդաստանում ոչ միայն իր ստեղծագործություններով, այլ նաև իր կեցվածքով, մարդկային դրսևորումներով։ Ասում է, երկար տարիներ բանաստեղծի հետ մարզային ռադիոյի միասին աշխատած գրող հրապարակախոս Մաքսիմ Հովանիսյանն ու ավելացնում, որ առավոտյան միշտ շուտ էին գնում աշխատանքի։ Օվյանը բացում էր թղթապանակը, այնտեղից հանում, ինչպես ասում են, դերթանակը չչորացած թերթիկներն ու սկսում կարդալ։ Աշխատում էր առանց հոգնության նշույլի։ 60-ական թվականներին ասպարեզ եկավ բավականին շնորհալի գրողների մի խումբ, հիմնականում նրանք աշխատում էին մարզային ռադիոկար, ռադիոհաղորդումների մարզային կոմիտե, աշխույժ գրական, փոքրիկ գրական միջավայր էր ստեղծվել։ Այդ խմբի մեջ երևի ամենից շուտ դրսևորվեց Վազգեն Օվյանի շնորհքը, իսկ ու նկատվեց թերթերում, ռադիոյում և մյուս պարբերականում, հայատարր Բաքվում, Երևանում։ Պարոն Հովանիսյան, մի առիթով ասել եք, որ դուք եք նկատել Վազգեն Օվյանի պոեզիայի մեջ էպիկական շունչ և դուք եք նրան խորհուրդ տվել գրել նաև արձակ գործեր։ Ընդհանրապես Վազգեն Օվյանը բավականին բեղմնավոր գրող էր։ Վազգենը գրում էր և ֆելետոններ, և պատմվածքներ, հատկապես բանաստեղծություններ շատ էր գրում, բայց ես նկատում էի, որ այդ շարադրանքներում էպիկական շունչը գերակշռում էր, և ես ասացի, որ լավ կլիներ ինքը հասներ նաև արձակին։ Եվ չգիտեմ իմ ասածը դեր խաղաց թե չէ, բայց սկսեց պատմվածքներ գրել ու զարմանալի շատ թարմ, հետաքրքիր, ուղղակի առանց բանանելու տաղանդավոր պատմվածքներ էին, հիմնականում իր մանկության մասին էր, իր մասին էր, իրենց գյուղի մասին էր, իրենց ճանաչած մարդկանց մասին էր, գրում էր սիրով, հաճույքով, շունչ կար։ Հետագայում ինչ-ինչ պատճառներով պատմվածքը երկրորդ պլան մղվեց, սկսեց պիեսներ գրել, որոնք բեմադրվում էին մեր թատրոնում։ Մաքսիմ Հովանիսյանն ասում է, որ Արցախյան շարժման օրերին իրեն երկու բան կսկիցի պես հետապնդում էր. Եթե Սևակը կենդանի լիներ, նրա խոսքից ինչքան կշահեր մեր շարժումը, և Վազգեն Օվյանը, առանձնապես նրա երգիծանքը ադրբեջանական մամուլի դեմ պայքարում։ Ժողովրդի հիշողության մեջ Վազգեն Օվյանը մնացել է որպես երգիծանքի մեծ վարպետ։ Օվյանական հումորը, սարկազմը առկա է նրա տարբեր ժանրերի ստեղծագործություններում։ Նա հեղինակել է մախատգրական երգիծական հաղորդաշարը, որին միշտ անհամբեր սպասում էր ժողովուրդը։ Ինձ բախտ է վիճակվել շուրջ 10 տարի աշխատել լուսահոգեայժմ Վազգեն Օվյանի հետ, և պիտի ասեմ, նա նաև մի քանի տարի իմ անմիջական ղեկավարն էր, մենք գրական գեղարվեստական բաժնում աշխատում ենք, ինքը բաժնի վարիչներ, ես գրական աշխատող էի։ Հաղորդում այդ երգիծական կոչում էր, ռադիոն այսպես էր, յուրաքանչյուր ամսվա 20-ին ասում եթերում է երգիծական ռադիոհանդեսը, միկրոֆոնի մոտեն Մախացյանը, Լեղունցը և Խայթունին։ Ժողովրդը իսկապես ամեն ամսվա 20-ին որպես մի մարդ այդ ժամերին նստած էր ռադիոյի մոտ և սպասում էր այդ հաղորդմանը, որովհետև հնչում էր քննադատական խոսք, խորհրդային տարիներին խոսվում էր բացերի մասին, և պիտի ասեմ, որ հաղորդման հեղինակը Վազգեն Օվյանը դա անում էր բացառիկ իրեն, միայն իրեն հատուկ ոճով։ Առհասարակ նրա գրիչը շատ բեղուն էր և ճիշտ թիրախին էր
գտնում հսկայական հեղինակություն ուներ այդ հաղորդումը, իհարկե դերասանները, արտիստները իրենց մեծ ավանդը ունեն այդ ամենում, եւ պետք է ասեմ, որ բավականին լավ է ներկայացնում, սա ասում եմ, որովհետեւ ես նույնպես նրանց հետ աշխատել եմ ու գիտեմ այդ խոհանոցը, բայց հաղորդման արժանիքը նախ եւ առաջ, հա, եւ այդ մեծ հետաքրքրությունը հանրության կողմից պայմանավորված էր հեղինակով, տվյալ դեպքում կոնկրետ Վազգեն Օվյանով, որովհետև կրկնում եմ, մարդ եթե տաղանդավոր է լինում, ուրեմն տաղանդավոր է լինում, իսկ նա ոչ միայն արձակի չափածոյի պոեզիայի մեջ էր տաղանդավոր, այլև դրամատուրգիայի, երկիծաբանության, պատկերացրեք խորհրդային գրականության այս պրեսինգի տակ վերհանել հանրային թերությունները ու հումորի տեսքով ներկայացնել ժողովրդին։ Իսկ քանի որ Ղարաբաղցու հոգեկերտվածքում հումորի զգացումը, հումորի պահանջը շատ ավելի մեծ էր, պատկերացրեք Ղարաբաղցիները ինչպես էին ամեն ամսվա 20-ին սպասում Մախաթի հերթական թողարկմանը։ Մի շատ հետաքրքիր պատմություն կա, ասում են, որ օրերից մի օր Վազգեն Օվյանը մտնում է այստեղ, գաստրոնոմ էր, մտնում է այդ խանութ մի սառնելու, իսկ այն ժամանակ հսկայական հերթեր էին, մսի, մարդը կանգնած սպասում է, իր հերթը գա, եւ այդ պահին ներս է մտնում Սուրեն Համզոյանը եւ Մամիկոն Միքայելյանը, մսավաճառը տեսնելով նրանց, ասում է, հեռու կացիք, Մախաթը կյամա, Մախաթին առանց հերթ մի ստամ, իսկ Մախաթը եկել։ Վազգեն Օվյանը խեղճ-խեղճ կանգնած տեսում է, որ իրեն, չէ, ասում է, ա, ես եմ Մախաթը, հյուրանք չեն, այսինքն Մախաթի հեղինակին առանձնապես չէին էլ ճանաչում, ասենք, բայց գիտեին ով է կարդում, կա չէ նման, որ ասենք շատ դեպքերում ֆիլմի ռեժիսոր ինչ են իմանում կամ սցենարի հեղինակ ինչ են իմանում, իսկ դերասանին իմանում են, նույն այդ պատմությունն է։ Ես հիշում եմ այսպիսի մի դրվակ մեզ ունեինք նաև ադրբեջանական ռադիո հաղորդումների բաժին, ես պատրաստվում էի ուղիղ եթերի, միջածքում այդ ադրբեջանական բաժնի խմբագրի անունը Ջահիդ էր, կանգնեցրած ինձ, ասում է, Ռոդոլֆ, մոտիկաս, մոտիկաս, մոտեցա, ասում է, դու էլ ես, չէ՞ լսեր ադրբեջանի ռադիոն քիչ առաջ ինչ հաղորդում տվեց, ու ասաց, ու շարունակեց, հաղորդեց, որ Բաքվի գիտնականները, հնագետները հայտնաբերել են պատմամշակութային արժեք ունեցող մի գտածո, որը որ սենսացիա էր առաջացրել։ Ես Ջահիդը հարցում եմ, ի՞նչ է եղել, ի՞նչ է եղել, ասում է, ոնց որ մին դույլանման մին բաներ, որը որ հին ժամանակներից էր գալիս, բայց բացահայտել են, տեսել վրեն գրված Երևանսկի ալյումինիումի զավոտ, այսինքն նա ադրբեջանցիների դեմ նա հումորով էր պայքարում։ Երբ ասենք նա արձակուրդում էր լինում կամ վերջին տարիներին, երբ նա վատառողջ էր, Մարսել Պետրոսյանը, Կոմիտաս Դանելյանը ու նաև ես պատրաստում էինք այդ հաղորդումը, Մախաթը, բայց կարծում եմ իմ գործընկերներն էլ ինձ հետ համաձայնեն, որ մեզնից ավելի լավ անհամեմատ դառնում էր Վազգեն Օվյանը, որովհետև նրա գրիչը ավելի տաղանդավոր էր, սա է գաղտնիքը։ Օվյանի պիեսները եւս սիրված էին։ Ամեն անգամ, երբ բեմ էր բարձրանում նրա ստեղծագործություններից որևէ մեկը, դահլիճը միշտ լեփլեցուն էր։ Ստեփանակերտի Վահրամ Փափազյանի անվան պետական դրամատիկական թատրոնը 1969 թվականին բեմադրել է գրողի Մեծ Լոռեցին պիեսը, որը Հայաստանում Հովհաննես Թումանյանի ծննդյան հարյուրամյակի նվիրված մրցույթում արժանացել է երկրորդ մրցանակի։ 1980 թվականին բեմադրված ԵՊԼ-ին մի առակ պատմեց քնարական դրաման ևս ջերմ ընդունելության է արժանացել հանդիսատեսի կողմից։ Երբ ԵՊԼ-ին մի առակ պատմեց պիեսը բեմ բարձրացավ, ժողովուրդը, հանդիսատեսը շատ ջերմ ընդունեց, ինչպես մինչ այդ ջերմ էր ընդունել հորս նախորդ երկու պիեսները, Մեծ Լոռեցին և Լուսաբացելերն պիեսները։
Պետք է ասել, որ Եպլպուղի մի արագ պատմեց պիեսը ներկայացվել է Կովկասի տարբեր բեմերում եւ 100-ից ավելի անգամ եւ Ղարաբաղի շրջաններում եւ Հայաստանի տարբեր քաղաքներում ներկայացվել է հանդիսատեսին եւ միշտ ուղեցում էր լեպլեցուն դալիճով։ Այդ պիեսով Արցախի հանդիսատեսը հայտնագործեց իրական Պուլուպուղին, իր Պուլուպուղին, որ հասարակ սովորական ասենք մի հանակչի անեկդոտ պատմող չէր, այլ հասարակական քաղաքական գործիչ էր եւ մեծ դերակատարություն է ունեցել այդ ժամանակահատվածում 18-19-րդ դարերում։ Այն օրերին ինչու հանկարծ Եպլոպուղին մի առակ պատմեց։ Այն բանաստեղծությունները, այն տողերը, որ պիեսում հնչում են, այդ տողերը կային արդեն գրված, մինչև պիեսը գրելը այդ տողերը արդեն ինքնուրույն բանաստեղծություններ էին, ինքնուրույն ստեղծագործություններ էին։ Ասենք Խիղճից Ղարաբաղ, Ճիճից Ղարաբաղ, բոլորին հայտնի այդ բանաստեղծությունը հայրս գրել էր եւ բնական է հերոսը ինքն էր, քնարական հերոսը ինքն էր, իր անունից է այդ ամենը։ Եվ հանկարծ Եպլոպուղի մի առակ պատմեց այդ պիեսում իր ղարաբաղսիրական, հայրենասիրական ստեղծագործությունների մեծ մասը ընդգրկվեց պիեսի մեջ եւ արդեն հնչում էր Պլուպուղը իր հերոսի շուրթերից։ Փաստորեն Մելիք Շահնազարի կերպարի մեջ հայրս տեսել է Ղարաբաղի ծախու վերնախավին, Գևորգո եւ մնացած մեծ կամ փոքր մանկլավիկներն, ազիրվեզիրներ, այն նրանց է նկատի ունեցել։ Ըստ ձեզ պիեսի հաջողության գրավականը ո՞րն էր։ Ճիշտն ասած, միանշանակ ասենք, ինչ որ կետ, ինչ որ բան միտք ասել կամ ասել, որ հա հատկապես սա է, երևի ճիշտ չլինել։ Բազմաթիվ մեծ թե փոքր էպիզոդներ, չգիտեմ, դրվագներ, բաներ իրար լրացնելով, այլ ապահովել են, որ պիեսը ջերմությամբ ընդունվի։ Այդ զվարճախոս Պլուպուղից բացի հանդիսատեսը բեմում տեսավ արդեն հասուն քաղաքագետի, տեսավ Ղարաբաղի ցավով տարապող հայենասեր մարդու։ Ամենամեծ հաջողության ամենամեծ գրավականը դա էր։ Իսկ հիշում եք առաջնախաղը։ Այո, առաջնախաղը իհարկե հիշում եմ։ Այս ժամանակ ես արդեն 20-21 տարեկան էի, իսկ առաջին պիեսի ժամանակ, մեծ լորեցին պիեսի ժամանակ, ես ընդամենը 10 տարեկան էի, չնայած դա էլ լավ հիշում եմ, էլի առաջնախաղը։ Մանկության տարիներին Վարդգեսովյանի մոտ այն տպավորությունն էր, որ երգիծանքը իր հոր հետ է ծնվել։ Նրա հումորն անսպառ էր։ Վազգենովյանին ես ճանաչում եմ 1964-ից։ Երբ ես նոր եկա թատրոն, այն ժամանակ Վազգենովյանը մի առիթով հանդիպեց փողոցում ինձ, ասեց, «Բալիկ ջան, դու արտասան էլ գիտես»։ Ասի, «Կփորձեմ, երևի թե կարող եմ արտասանել»։ Ասմա, «Դե գիտես ինչ կա, հանդիպումներ ա լինում գրողների հետ, շրջաններում, դպրոցներում, կոլեկտիվներում, հիմնարկ ձեռնարկություններում եսպես. Կցանկանաս ինձ հետ գալ եւ իմ բանաստեղծություններից, եւ ինձ հետ հանդիպում են, իմ բանաստեղծություններից արտասանես»։ Ասի, «Մեծ հաճույքով, ուրախությամբ»։ Եվ ես մի փոքրիկ խաղացանք, ռեպերտուար կազմեցի Վազգենովյանի ստեղծագործություններից, ու որտեղ գնում էր ինձ հետը տանում էր։ Ես վերջում իր բանաստեղծությունները, ասում էի, ժողովուրդը ուրախանում էր, ծիծաղում էր, զապահարում էին։ Եվ պատահեց այնպես, որ մի անգամ տեսա Վազգենովյանին արդեն թատրոնի մեջ։ Եվ շատ ուրախացա, տեսնելով, որ նրա թևի տակ պիես կա, արդեն պիտի վերեն թատրոն բեմադրության։ Մեր թատրոնում բեմադրվել է նրա 4 պիեսը։ Մեկը մյուսից լավ, մեկը մյուսից հաճելի, հանդիսատեսը լեպլեցուն դահլիճներով։ Մեծ լորեցու մասին ես հաճույքով կխոսեմ։ Հովհաննես Թումանյանը 100-ամյակին էր, երբ Հայաստանի մշակույթի նախարարությունը հայտարարեց մրցույթ փառատոն բոլոր թատրոնների միջև։ Եվ մեր թատրոնն էլ Արցախից ներկայացավ, խաղացինք Էջմիածնում, ժյուրին մեծ գնահատական տվեց մեզ, շատ մեծ։ Ըստ ինձ բոլորն էլ գոհ էին եւ հիացած էին, բայց ինչ-ինչ պատճառներով պիեսը արժանացավ երկրորդ մրցանակի, որը իհարկե մի քիչ էլ մեզ համար մեր դրամատուրգությունն էլ կցվեց, բայց բոլոր դեպքերում երկրորդն էլ վատ տեղ չի։ Մեզ լորեցին մարմնավորում էր մեծ վարպետ Բենիկովչյանը, ժողովրդական դերասան Բենիկովչյանը, երբ դուրս էր գալիս դահլիճից էր դեմ մտնում, ժողովուրդը կարծում են, թե իրոք Թումանյանը հարություն է առել եւ մտել դահլիճ, եւ ինքը հստակ քայլերով բարձրանում էր բեմ, բոլորը ծափահարում էին ոտքի վրա։ Չեք պատկերացնում, դա ինչ ցանցություն էր, ինչ մանավանդ ասեմ, որ պիեսը բեմադրվել էր շատ
vorakov, şat barser vorakov. Եվ ինչքան խաղացինք այդ պիեսը, մի քանի տարի պիեսը բեմից չի ճավ։ Խաղացինք բոլոր ժամանակել լեփլեսուն դահլիճներով։ Վազգենովյանին հասարակությունը շատ էր սիրում։ Նրան հիշում են հիմա որպես մեծ երգիծաբան։ Ես շատ եմ ցավում, որ այսօր Վազգենովյանը մեզ հետ չի, և շատ եմ ցավում, որ նա վաղամերիկ է դարձել։ Այլապես նա շատ բան ուներ ասելու և կասեր Արցախին, Արցախի ժողովրդին, մեր հանդիսատեսին, մեր ընթերցասեր հասարակությանը։ Վազգենովյանը կենդանության օրոք բոլորի կողմից ընդունված հեղինակություն էր, վայելում էր ժողովրդի սերն ու հարգանքը, նա անկեղծ էր ու հավատավոր։ Մեր կյանքի լավագույն և առավել հետաքրքիր պահերը մնում են մեր հիշողության մեջ և լուսանկարներում։ Բոլորս էլ ունենք լուսանկարներ, որոնք մեզ մոտ հաճելի հուշեր են արթնացնում, մտովի տանելով անցյալի գիրքը, որոնք տարիների ընթացքում պատմություն են դառնում։ Մեր ներկապնակի այսօրվա լուսանկարի պատմությունն ահա այսպիսին է։ Հայրս շատ լուսանկարներ ուներ։ Նա ինձ թվում է նա շատ սիրում էր լուսանկարվել, այդ լուսանկարների հետ կապված հիշողություններ կան, որոնք շատ հետաքրքիր են, ամեն մի լուսանկար նայելուց հիշում եմ այդ լուսանկարի հետ կապված հիշողությունները, բայց կուզենայի առանձնացնել դրանցից մի լուսանկարի հետ կապված պատմություն։ 1982 թվականին նշվեց հորս 50 ամյակը։ Պետական մակարդակով նշվեց, հետաքրքիր հանդիպումներ կազմակերպվեցին դպրոցներում, համալսարանում, տարբեր հիմնարկներից, գործարաններից հորս հրավիրում էին հանդիպման, հոբելյանական էջեր հատկացվեցին թերթերում հորս։ Մի անգամ կոմունիստ թերթից 50-ամյակի հետ կապված հորս լուսանկարելու համար եկել էր կոմունիստ թերթի լուսանկարիչը, եկել էր մեր տուն։ Հիմա հորս հայրս պատրաստվեց լուսանկարվել, առանձնասենյակում առանձնացավ, հրապահարանի ֆոնի վրա էր մերթ նկարում, մերթ նկարում էր գրասեղանի առաջ, հորս ասում էր գիրքը վերցրեք ձեռքը, մեկ էլ ասում էր գիրքը դրեք, գրիչ վերցրեք, թուխտումատիտ վերցրեցեք, գիրքը փակ վերցրեցեք, այդ մարդը լուսանկարիչը հորս այնքան չարչարեց այդ լուսանկարի հետ կապված, երևի մի 20-25 րոպե տևեց լուսանկարել նրա, վերջապես 25 րոպեից հետո հայրս դուրս եկավ սենյակից, այնքան հոգնած տեսք ուներ, լուսանկարիչը այս նկարներ նկարել։ Այս լուսանկարից հետո խմբագրության ֆոտոթղթակիցը առաջարկեց նկարվել նաև ընտանիքով, ընտանիք հանդերձ։ Ճիշտ ասած, այս անգամ բախտներս բերեց, արդեն որտեղ հորս նկարելու ժամանակ մենք էլ հորս հետ հավասարաչափ ուզվում էինք։ Մենք այս անգամ նկարեցինք բազմոցի նստած, հայրս է, քույրս է, ես եմ այրս և կրտսեր քույրս նվարդը։ Բարեբախտաբար մեզ չատ չչարչարեց, երբ արդեն լուսանկարն արվել էր, լուսանկարիչը գնաց, մենք ենթադրում ենք և հայրս, և ես մտածում էինք, որ սա մայրաքաղաքներից է կազմ նկարիչը, վերջնաշով մայրաքաղաքի համար էր, խմբագրության համար էր նկար նկարում, ընդհանրապես մարդու հիշողությունը ինչ-որ տեղ սահմանափակ է, մենք մի փոքր կայծով, մի փոքր բանով մենք վերականգնում ենք մեր հիշողությունը, այդ փոքր կայծերից մեկը մարդու համար երևի թե լուսանկարն է, ասենք նայելով լուսանկարին, այս լուսանկարին կամ այս լուսանկարին, մենք արդեն մտովի վերհիշում ենք այդ լուսանկարի հետ կապված պատմությունները, դրվագներ, պատկերներ, դեմքեր, իրադարձություններ։ Այսօր մի երգի պատմություն էջում կանդրադառնանք Վազգենովյանի «Դերունց ծյուրմը» ստեղծագործությանը։ Օվյանի 12 բանաստեղծություններով երգեր են գրել հայտնի կոմպոզիտորներ ու գուսաներ, որոնք մինչև այսօր հնչում են տարբեր երգիչների կատարմամբ։ Երգի առաջին կատարողներից են Նաիրուհի Ալավերդյանն ու Վազգեն Մելիքսեցյանը։ Kasim ahti hova sin cho shor tijaz, bin sa ze yere jamin tur tijaz. Kasim ahti hova sin cho shor tijaz, bin sa ze yere jamin tur tijaz.
Երկի պարիպետական անսամբլը կազմակերպվել է, ստեղծվել է 1958 թվականին։ Փաստորեն 1963 թվականին ծնվել է իմ առաջնեկը, Վահրամս։ Փաստորեն, որ ի վիճակի չէի հյուրախաղերին ներկա լինել, օգտվելով առիթից, այդ տարին բացվել է ուսումնարանի վոկալ բաժինը, ես ընդունվեցի վոկալ բաժինը, որ պրոֆեսիոնալ երգչուհի դառնամ, որովհետև երգպարեր կատարում էի, հրաշալի պարուհի էի, բայց ամուսինս էլ այդ տարիներին 68 թվին նորից մեզ տարան երգիպարի անսամբլը, Ժան Անդրյանն էր կուլտուրայի բաժնի վարիչը, Կիմ Առաքելյանին գեղարվեստական ղեկավար, ես էլ որպես սոլիստ։ Փաստորեն, երբ որ ծրագրային հարցեր առաջացան, ուզում էինք Ղարաբաղյան ֆոլկլորը, երգերը, պարերը վերակենդանացնենք, փաստորեն ես ասացի, այդ տարիներին էլ ինչքան հարսանիքների մասնակցել եմ ես որպես հյուր, նկատել եմ, որ դերին ստյորումը այդ հարսանյաց երաժիշները կատարում են 3 կուպլետ և որպես տղամարդու երգ, գովաբանումա իր սիրած աղջկան։ Փաստորեն ես ասացի, իմ այդ դերին ստյորումը ինձ շատ դուր ա գալիս, արի ես էլ երգեմ, ասեց սիրելիս, դա տղամարդու երգ ա, բա ո՞նց երգես դու։ Ասացի, գնանք Վազգեն Օվյանի մոտ, ուրեմն Վազգեն Օվյանի ոչը ինձ դուր ա գալիս, արի գնանք նրա մոտ խորհրդակցենք, թե ո՞նց կարելի ա դուետ սարքենք։ Եկանք Վազգենի մոտ այդ խնդրանքով, Վազգենը գրկաբաց մեզ ընդունեց և ասեց, իմ պապը 13 կուպլետ երգել ա այդ դերին ստյորումը, 9 կուպլետ գրեց բերեց, տղայի աղջկա խոսքը։ Երգեցողության ժամանակ որոշ բառեր հնչեղ չեն հնչում և ես վազելով գնում էի իր մոտ, ասում եմ, Վազգեն, փոխ ա այս բառը, սա էլ մի 3-4 վարիանտ էր առաջարկում, որն ա քեզ դուր գալիս։ Եվ այդպես 6 ամիս անընդհատ մենք աշխատեցինք այդ տեքստի վրա, այդ տեքստը անարատ ա, հնարավոր չի մի բառ էլ փոխես։ Երաժշտության մշակումն էլ Կիմը արեց և այդպես հայտարարում ենք, երաժշտության մշակում Կիմ Առաքելյանի, խոսքի մշակում Վազգեն Օվյանի։ Առաջին անգամ դերին ստյորումը կատարել ենք 68 թվականին ես և Նայիրյան։ Միասին կատարել ենք այդ դուետը և ժողովուրդը շատ լավ ընդունել ա։ Ես չեմ մոռանում Վրաստանում, որ գնացինք մի սիրծով հյուրախաղերի, այստեղ ուրեմն պենից Գերմանիայից եկել էին հանգստանում էին ծովի արփին, մի հատ համեր կազմակերպեցինք, նրանց համար այդ դուետները, որ դուրս ենք եկել, միասին կատարել ենք ես Նայիրյան, այդ գերմանացիները այնպես էին ծափահարում, որ մեզ 2-3 անգամ հանեցին բեմ։ Եկա ժողովրդին, ասեց, արա սրանք հակազուցը, մեր Ղարաբաղը լեզու շատ լավ հասկանում։ Ուրիշների հետ էլ եմ կատարել է դերի ստյորում, բայց իմ ու Վազգենի դուետը այդ իմ կարծիք չի, այդ ժողովրդական ոճից եկել էինք, կլասիկա էինք հասցրել և անտարակույս ինչ ազգի ժողովուրդ նստած էր լինում դահլիճում, հասկանում է ինչ էին հասկանում, բրավո բիս էին կանչում, որովհետև հրաշալի համարա և մենք ընտիր, ես ու Վազգենը շատ հետաքրքիր դուետ էինք կատարում, շատ։
Եվ մի բարի մի բուր տատիկ բազմած մեր հին կաղնե թախտին բռնած տուտը իր հեքիաթի բանակներ է տանում մարտի։ Եվ աղուց է արդեն հայտնի, բարին պիտի վերջում հաղթի։ Եվ ողջ տունը դարձած մանուկ սպասում է խոնար ու լուռ, որ երկնքից լուրթ աստխացոլ ընկնի երեք կարմիր խնձոր։ Վազգենովյանի այս տողերով էլ եզրափակում ենք ներկապնակի հերթական թողարկումը։ Կհանդիպենք։